Հայաստանի Կարմիր գրքում գրանցված արծիվը տեղափոխվել է Երևանի կենդանաբանական այգի։ Հայտնում են բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնից նոյեմբերի 24-ին ժամը 12:15-ի սահմաններում ՆԳՆ փրկարար ծառայություն ահազանգ էր ստացվել, որ Երևան քաղաքի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի Բատիկյան փողոցում քաղաքացին հայտնաբերել է անօգնական վիճակում գիշատիչ թռչունի։ Պարզվել է, որ գտնված թռչունը Կարմիր գրքում գրանցված մերձ ենթարծիվ տեսակի փետրածածկ վնասված վայրի թռչուն է, որին տեսչական մարմնի աշխատակիցները նույն օրը տեղափոխել են Երևանի կենդանաբանական այգու վերականգնողական կլինիկա։ Հայկական սոցցանցերում մեծ տարածում է ստանում հայ երկվորյակների Սանասարի և Բաղդասարի Հոբելյանի տոնակատարության տեսանյութը։ Եղբայրները նշել են իրենց 75-ամյակը կազմակերպելով ընտանեկան ջերմտոն։ Կադրերում տղամարդիկ պարում են և միասին փչում ծննդյան տորթի մոմերը։ Օգտատերերն ակտիվորեն շնորհավորում են Սանասարին և Բաղդասարին, մաղթելով առողջություն և երկար տարիների կյանք։ Մեկնաբանները հիանում են նրանց ամուր եղբայրական կապով և նշում, որ նրանք իսկական հայ հերոսներ են Սասունցի Դավթի էպոսից։